Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Վարչապետը խոսում է Մայթերի հելմյաթելի Լենինգրադյանից, որ թեքվում ենք դեպի Մոնտ, հելմյատ նայք, անվա դողերի ինչ-որ կետա, Մայթ իսպար գոյություն չունի, ուզում ես ոտքով քայլես, դու պիտի պարտադիր մտնես ճանապարհ, որտեղ չկա, Մայթ ամբողջը միջև հորձուր զբաղացված է, չաշված դրա կողքի շինությունը բետոնապատել է ճանապարհի այսքան բարձրան, ասենք պիտի տես ցածկես, եթե ուզես դու Մայթով, այսինքն ոչ թե խնդիրը մենք ենք, մենք ուզում ենք օրինապով քաղաքացի լինենք, նորմալ անցնենք, բայց այդ պայմանները պիտի ստեղծվի։ Համարեք, որ արդեն լսված է բաղադրը ներկայացնում մարդի, որ ցենս բանալի էս չկա։ Այստեղ դանդաղացնում են, նայում են, տենան ինչա ու դանդաղում են։